Խոսքը, որ այսօր պիտի ձեզ ներկայացնեմ, այսպես եմ վերնագրել, Մահվանը իշխողը, այսինքն նա, որ իշխանություն ունի Մահվան վրա։ Ես ուզում եմ մեկ համար կարդամ Եբրայեցի թղթից և մի փոքր դրա շուրջը ներխոսենք, Եբրայեցի երկրորդ գլուխ 14-15 համարները պիտի կարդամ, ասում է, արդ որովհետև մանկունք արյունի և մարմնի մասնակից եղան, ինքն էր շատ նման կերպով մասնակից եղավ նրանց, որ իր մահով խափանե մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, և ազատեն նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ, ծառայության մեջ բռնված էին։ Ես կուզեմ ուշադրություն դարձնենք այս համարի որոշ, ասենց ասած, դետալներին կարևոր։ Տեսեք, այստեղ ներկայացվեց Մահվան իշխանություն ունեցողին, ասում է, Տերը խափանեց, մահով խափանեց, Մահվան իշխանություն ունեցողին, և ասում է, այսինքն սատանային։ Այս համարը պիտի մենք ճիշտ հասկանանք, ժողովուրդ ջան։ Այսինքն, ինչ է նշանակում Մահվան իշխանություն ունեցող սատանա։ Նախ դա չի նշանակում, որ մեկը, որը իշխում է Մահվան վրա, հաստատ դա այդպես չի։ Ընդհանրապես ինչ-որ ուզում ենք հասկանանք, ընդհանուր Սուրբ գրքի, ասենց ասած, ամբողջ կոնտեքստին համապատասխան պիտի այդ երևույթը, բառը կամ այդ միտքը ուսումնասիրել, նայել։ Մենք տեսնում ենք, որ սատանան ինքը Մահվան իշխանության տակ է, Մահվան գերի, մեղքին գերի, ասենց ասած, հենց նրա բաժինն է, նա դրա իշխանությունից չի էլ կարող դուրս գալ, մահը տիրում է նրա վրա։ Եվ հետաբար այնպես չի, որ ինքը կարող է իշխել, տիրապետել Մահվան վրա, ասենց ասած, ունենալ իշխանություն, սաստելու, սանձելու, արգիլելու կամ թույլ տալու մի բան, այդպես չի, հաստատ այդպես չի։ Այսինքն մի միտք, որ բացառում է, որ նա իշխում է Մահվան վրա, այդպես չի, մահն է նրա վրա իշխում։ Եվ գիտենք, նրա բաժինը, նրա վախճանը, նրա ապագան, հենց այդ մահն է, հավիտենական մահը, հավիտենական տանջանքը, այսպես, կամ որ օրինակ այսպես մտածես, նա մեկն է, որ այսպես ասենք, ումը կկամենա, ասենց ասած, Մահվան կմատնի գուցե, իշխանություն ունի Մահվան մատնելու, Մահվան տանելու, դա էլ այդպես չի։ Իրականության մեջ նա այդ իշխանությունը չունի։ Տերը խոսեց, ասեց, ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վերջը, առաջինը և վերջինը։ Տիրոջ անունն է այսպիսին, և եթե մարդկանց համար որոշված բան կա, սամանված սկիզբ և նրանց վախճան, ապա դա հաստատվում է թե սկիզբը, թե վախճանը Տիրոջ ձեռքով։ Այսինքն Տիրոջ որոշումից, Տիրոջ ասենց ասած, թույլատրությամբ և Տիրոջ հաստատած իրավունքով է դա իրականացնում, ոչ թե ասենք օրինակի համար սատանան մի իշխանություն ունեցող մեկն է, որ երբ ուզենա, ում ուզենա, կարծես թե սես Մահվան էլի կմատնի, Մահվան կտանի, նրա ձեռքին է կարծես թե դուռը բացելու Մահվան մարդու համար կամ փակելու թույլ չտալու, դες բան չկա, նա այդ իշխանությունը չունի։ Կամ այսպիսի բանը, ասենք, բաներ լսել եմ ես ինքս, գուցե ոմանք դեռ լսել եք, որ սատանային վերագրում են որպես թե սատանային իր զորքին, իր ռեշտակներին, այսպես ասած, ոգիներին, դևերին, որպես թե դժողք ուղարկողներ, դժողքում իշխանություն ունեցող, դժողքում մարդկանց տանջողներ, գուցե լսած կլնեք, ես լսել եմ այդպիսի բաներ, որ ներկայացվում է այդ անվան տակ, այդ իշխանություն ու ասենց ասած իրավունք ունեցողը, բայց այդպես չի։ Իրականության մեջ սատանան ինքը դողում է դժողքից, անդունդից, մեկ ուրիշ ձևով այդպես է Սուրբ գիրքը անվանում։ Եվ երբ որ Տեր Իսուս Քրիստոսը ինքը
երկրի վրա էր եւ հիշում եք դիվահարներ էր ազատագրում այդ դևերը որ խոսում են այդ դիվահարներից միջից նրանք վախեցած ու սարսափած են այդ անդունդից ժամանակից շուտ եկար մեզ անդունդ ուղարկելու մեզ անդունդ մի ուղարկիր բայց օրինակ ես ամբողջ լսել եմ ինչ որ պատմություններ որ իբր թե այնտեղ մարդիկ դժողքում մարդիկ եթե տանջվում են ապա սատանան իր դևերով այնտեղ այդ տանջանքի գործողությունը իրականացնում այսպես բայց իրականության մեջ դա ճշմարտություն չի ուշադրություն դարձեք հետևյալ իրողությանը դժողքն էլ աստված է ստեղծել դա էլ աստծո սենց ասած տեզերական համատեզերական համաստեղծագործության սենց ասած իշխանության ներքո է եւ դա նպատակով է ստեղծված Օրինակ բերեմ զուգահեռներ բերեմ որ ավելի հասկանաք պետությունը իր ասենց ասած գործառույթների մեջ նաև պատժելու չէ ֆունկցիա իրականացնում գործառույթ է իրականացնում եւ նա հատուկ վայրեր է սահմանել պատժի համար չէ բանտեր ազատազրկման այդ վայրերը եւ դա իր իշխանության տակ է պետությունը չի տալիս օրինակի համար իր հակառակորդ կամ թշնամի ինչ-որ ուժերին իր բանտերը եւ ասի պետության դեմ օրինակ օրինազանցներին դուք պատժեք այդպես բան գոյություն չունի իր օրենքն են խախտում իր դեմա ոտնաձգությունն ու ապստամբությունը երբ որ մարդը դուրս է գալիս պետության օրենքի դեմ պետությունն էլ սահմանում է պատիժ պետությունն էլ իրականացնում է դա նրա իրական իշխանության ներքո է ոչ թե մեկ էլ աստված իր պատժի վայրը ասենց ասած դու գիտեք դա պատժի վայրը դժողքը չէ մեղքի պատիժը ու իրականացվում է դա վերջնական էլ վայրը չի որտեվ գրում դժողքը պիտի քծվի ասումա որտեղ կարակել լիճ այսինքն կորուստ հա ամենայն դեպս դա մի վայր է որտեղ իրականացում է ինչ որ ժամանակում մարդու պատիժը եւ դա հնարավոր չի աստված վերցնի տա իշխանություն իր տա ասենց ասած իր թշնամուն իր հակառակորդին առ այսպիսի գործառույթ իրականացրու պատժի չէ դատավորն էլ դատախազն էլ պատժողն էլ ինքը աստված է իր իշխանության մեջ է ամեն բան համենայն դեպս ես մի քանի բաներ ես ներկայացրեցի որ այս հատված հետ կապված ճիշտ հասկանանք որովհետև ոմանցից լսել եմ որ ներկայացնում են սատանային այնպիսի որակներ կամ էլ այսպես ասած իրավունքներ որ դա աստծո իրավունքը իրականության մեջ նա չունի այդ իրավունքը նույնիսկ ասում նա դողում է նրա դևերը դողում էին այդ մտքից որ կարող է Տերը հիմա իրանց հանի եւ ուր ուղարկի անդունդ դժող ուղարկի Ինչ որ համարներ կան հայտության թղթում որ դրանից ենթադրելով ինչ որ բան է ասում, բայց այդ համարները կարելի է հանգիստ բացատրել ու դա չի նշանակում։ Համենայն դեպս այս բաները չի հանկա հաստատ, բայց լավ, ի՞նչ է։ Ի՞նչ է նշանակում, ինչպես կարդացին, մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային։ Այսինքն էս է էլի նշանակում, որ ուշադրություն եք դարձնում իր իշխանությունը սատանան որտեղ է իրականացնում իր իշխանությունը որտեղ է ձեռք բերում եւ գործում իշխանությունով մահվան հիմքի վրա մեղքի հիմքի վրա գիտեք մեղքի հետևանքն է չէ մահը մեղքով է մահը մտել աշխարհ որտեղ մահվան իշխանություն ու տիրապետություն կա այնտեղ նա իշխում է այնտեղ խավարի իշխանություն կարող է լինել Այնտեղ նա կարողանում է իր միջոցները գործադրել եւ հնազանդեցնել, իր ուզածնելը անել։ Մահնա, մեղքնա, որ ստեղծել է նրան այդ հնարավորությունը։ Եթե չլինի մահը, չլինի մեղքի հարցը, նա չի կարող իշխել։ Նա չի կարող իշխանություն իրականացնել, հնազանդեցնել։ Այսինքն հիմքը իր իշխանության, կոպիտ ասած իր աթոռի որ նստում է որպես իշխանություն ունեցող, այսպես սիմվոլիկ ներկայացնեմ։ Իր հիմքը մահն ու մեղքն են, անիրավությունն է։ Զուգահեռ որ տանենք Աստծո իշխանության հիմքը, Աստծո աթոռի հիմունքը, որի վրա Աստծո աթոռը իշխանությունը հաստատվել, այսինքն որ Աստված իրականացնում է իր իշխանությունը, ամեն ինչ գիտեք իրավունքով է եւ ինչ
արդարությամբ է, և Աստծո իշխանությունը կյանքի տեղ, կյանքի բաների վրա է, այո։ Ոչ միայն հիմքն է սատանայի, ասենց ասած, իշխելու մահմահն է նրա իշխանության հիմքը, մեղքը, մահը, այլ նաև պտուղը, արդյունքն է լա դա։ Ընտեղ որ չարը իշխում է, ընտեղ մահը, պտուղը, արդյունք մահը լինում։ Դեռ կյանք չկա, անկյանք տեղեր և արդյունքն էլ անկյանք, ասենց ասած, գոյություն, իրավիճակ, այդպես է։ Եվ ովքեր կմնան այդ իշխանության մեջ, նրանք անկյանք կմնան, նրանց վաղճանը հավիտյան կյանքից զրկվելն է։ Դրա համար Աստված մեզ համար այս պատրաստեց, որ այդ խավարի իշխանությունից, անկյանք իշխանությունից, որի արդյունքն է դա, հիմքն է դա նաև, դուրս գանք, և մտնենք լույսի մեջ, մտնենք կյանքի թագավորության մեջ, արդարության իրավունքների հիմքի վրա հաստատված իշխանության տակ, և դա հնարավոր է։ Եվ այստեղ հենց այս հատվածում է, հենց դա ասում է, նայեք ինչ ասեց, ուշացում դարձրեք, ես նկատունեմ սատանայի և իշխանության մասին և փրկության ազատագրման մասին։ Ասեց այո, որ մահով խափանի մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, և ազատի նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնված էին։ Տեսեք, սատանան իշխեց այստեղ, ասում է, բռնցրել էր և ծառայեցնում էր։ Հասել էր նրան, որ կարողանում էր այդ մարդկանց ծառայեցնել, իրեն նազանդեցնել, իր ուզածը անել տալ։ Բայց ինչ օգտագործելով մահվան վախը։ Այո, դրա համար նա կոչի մահվան, այսպես, մահի իշխանություն ունեցող։ Նրա իշխանությունը գործադրվում է, ուժ է առել մահից, մեղքից։ Եվ ստեղ էլ ասում է հենց, բացատրությունը հենց համարի մեջ է, կարելի ասել, որ ազատ են նրանց, Տերը ազատ են նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ, ծառայության մեջ բռնված էին։ Վախենալով մեռնելուց մարդիկ ծառայում էին, վախենալով մահից կյանքը կորցնելուց և այլը, մարդիկ ծառայում էին չարին։ Չարնել, ասած 6000 տարվա հմուտ, խորամանք, խորագետ, ինչ-որ չափ, սենց ասեք լավ, սենց գոյա, որ կարողանում է այդ պահը լավ օգտագործել, որ իր ձեռքը գցել, իր հակարտը գցել, իր ճանկը գցել և ծառայեցնել, այսպես է։ Եվ ու տեսնում ենք, այսօր մեր իրականությունը, մեր ասենց ասած ապրած կյանքը, մեր շրջապատի իրականությունը, Աստվածաշնչի վկայությունը, իրոք այդպես է։ Մարդիկ վախեցած են, և այդ վախը գցել է նրանց թակարդ, նրանք պատրաստ են շատ բաների և անում են շատ բաներ, անիրավություն, անօրինություն, չարություններ, համաձայնում են շատ բաների, թույլ են տալիս, որ իրենց վրա իշխեն նաև, ուժեր, որովհետև վախեցած են։ Հենց այսօրվա իրականությունն էլ, որ նայենք, կտեսնենք այդպիսի բան, չէ, որ մարդը վախեցած է, ոնց որ ես ասի, թող այսպես լինի, թող այնպես էլ լինի, թող այսպես էլ լինի, միայն թե ապրեմ։ Եվ այսօր աշխարհի մեջ ես տոտալ ստրկատիրական մի հատ համակարգ է կառուցվում, հենց այդ վախը ուժ որպես հենց ասած միջոց օգտագործելով, որպես այդ ստրկատիրությունը իրականացվի։ Աստիճանաբար մարդը զրկվում է իր իրավունքներից, համաձայնվում է հանձնել այդ իրավունքները ոմանց միայն թե ապրի։ Եվ նրա վախը, որ այս կյանքն է և վերջ, և իրա միակ հույսը ապրելու, կյանք ունենալու այս աշխարի մեջ եղած կյանքն է, այս կյանքն է, սա այո, օգտագործում է չարի կողմից։ Եվ ծառայում են նրանք, ինչպես է ստեղ գրված է, որ վախ օրինակի համար անգամ ասենց միջոց է չարի ձեռքին իշխանություն ստանալու մարդու կյանքում, նկատի ունեմ ադամական, սովորական մարդու, անգամ դա օրինակ շատ ժամանակ երևում է, գիտեք, ինչ երևույթներից ևս, որ դա օգտագործվում է իրոք իր կյանքում։ Շատ եմ հանդիպել մարդկանց, որոնց վրա ոչ թե իրանք սովորական վիճակի մեջ են, այլ պարզ հստակ իրանք էլ խոստովանում են, որ
վախեր կան ու դիվական վախեր կան։ Սարսափի մեջ են։ Սովորական, ասենք, Աստուն չհավատացող մարդը կամ Քրիստոսի իշխանությունը չընդունած մարդը ունի վախը, բայց նրանց վախերը ավելի առավել ցած տարբերված ոնց որ լինեն։ Եվ ինչ է եղել, տեսնում ես շատերի մոտ դա առաջացել է ինչ որ պայից, ինչ որ սարսափից, ինչ որ ցենց ասած հատուկ իրավիճակից։ Եվ տեղի սկսած սկսվել է իրենց կյանքում իշխանությունը ձեռք բերել չարի, եւ չեն կարում տանջվում են դրա ձեռ այդ վախերից։ Համենայն դեպս ինչ ենք տեսնում, որ այո, Սուրբ Գիրքը որ ներկայացնում է, որ այս միջոցը կա, որ չարը ձեռք բերի իշխանություն եւ օգտագործելով դա իրեն ծառայեցնի մարդկանց, մենք իրականության մեջ էլ ապրելով մարդկանց հետ շփվելով այս կյանքը տեսնելով, տեսնում ենք, որ դա իրականություն է։ Եվ դա մի իշխանություն է, որ այսպես ասեմ, որի լծից դուրս գալը, որին մերժելը մարդու կարողությունից դուրս է։ Եթե մարդը թեկուց գիտակցի սա, թեկուց հասկանա սա եւ կամենա իր միջոցով, որևէ մարդկային միջոցով կոտրելու էս լույսը, ասենց ասած, չնազանդվելու, հակառակվելու եւ արդյունք ունենալու չի կարող։ Չի կարող։ Ինքը մարդկային էությունն ու բնությունը, ասենց ասած, հաշտության եւ համագործակցության մեջ է այդ խավար ուժերի հետ։ Ինքը մարդկային էությունը, մարդու բնույթը վախկոտ բնույթ է։ Եսակենտրոն, անձնակենտրոն բնույթ է։ Ամեն ինչ կենտրոնացված է իր անձի վրա եւ իր անձի հետ կապված ամեն բան կորցնել իր համար մեծ վախ է։ Եսա օգտագործում եմ չարի կողմից։ Ինքը իր բնույթից դուրս չի կարող գալ։ Ինքը երևույթից դուրս չի կարող գալ։ Ինքը չի կարող ապրել մի կյանք, որ իր բնույթի էության ներքնաշխարից դուրս է։ Նա ապրում է այն, ինչ որ իր ներքնաշխարն է, երևույթն է։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է մարդու էությունը, Եփեսացի երկրորդ գլուխը, որ կարդում ենք, ու տեսնում ենք մարդու էությունը, մարդու ցանկությունները, հակումները, ձգտումները, զգացողությունները, այդտեղից են դուրս գալիս, այդտեղից են սկիզբ առնում։ Այդպես է։ Եվ դա տեսնում ենք, ասենց ասած, այնպիսի տեղից նաև ազդվում է, կամ այնպիսի հաշտության ու համագործակցության մեջ են, ինչպիսի, ասենց ասած, միտք ու գաղափար ծրագիր ունի, ցանկությունի Սատանան։ Եփեսացի երկրորդ գլխում կարդում ենք, տեսնում ենք հետևյալ պատկերը մարդու հենց էության ու ներքնաշխարի մասին։ Ասում է երկրորդ գլուխ առաջի խոսքից կարդա մինչև հենց փրկությունը, որ Աստուն վեղը 6-րդ խոս։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում եք այս աշխարի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ։ Նախստեղ ներկայացնում է մարդուն հոգևորապես մեռած, եւ դա վկայում է իր ապրած կյանքը, որ նա հոգևոր կյանք ունեցող ապրող մարդ լիներ, հոգևոր պտուղ կունենար կյանքի, արդարություն, իրավունք, սրբություն, բարություն։ Չէ, ասում եմ, մեղքերով մեռած էիք։ Եվ երկրորդը ներկայացնում է, որ գնում էիք, գնալ, այսինքն ապրում էիք, ձեր ընթացքը երկրային, ինչպիսին էր, այս աշխարի սովորության պես, աշխարի մեջ դրվասկներ, որոնց հնազանդվում եք եւ դրա նման էիք ապրում, դրա առաջնորդությամբ, օդի իշխանության իշխանի պես։ Օդի իշխանության իշխանը, գիտեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, թե դա որ իշխանության մասն է, Սատանայի, դատարկ բաների իշխանին, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, տեսեք, հոգի, որ ներգործում է նրանց վրա։ Եվ ասում եմ, որոնց մեջ մենք ամենքս մի ժամանակ ման էին գալիս, մեր մարմնի ցանկություններումը եւ մարմնի մտքի կամքը կատարելով եւ բնության բարկության որդիներ էինք, ինչպես ուրիշներն են։ Ուշացում դարձրեք, մեղ, ասես կոպիտ ասած, այդ ընթացքի, իհարկե չար ընթացքի, վատ ընթացքի մեղքը չի կցվում մենակ օդի իշխանի վրա կամ
աշխարհային սովորությունների վրա, որ դրանք են պատճառը, կամ էլ թե չէ միայն այդ ոգու վրա, որ ներգործում է, որ ապստամբ լինեն Աստծո հանդեպ, իշխանությանը չնազանդվեն Աստծո։ Չէ, շարունակության մեջ ասում եմ, մարդը ինքը իրենով, տեսեք, ասում է, մենք էլ մի ժամանակ ման էին գալիս, մեր մարմնի ցանկություններում, մարմնի և մտքի կամքը կատարելով, ու հենց ինքներս բնությամբ բարկության որդիներ էինք։ Մեր մարմնի, այսինքն մեր էության, մեր սրտի, մեր ներքնաշխարհի պտուղը հենց դա էր։ Նույն ապստամբ էինք, մեր մարմնի մտքի կամքն էլ հենց մեր ապրած կյանքի մեջ երևում է, ինչ ցանկություններով, այսինքն թե աշխարհի դրվասկը, թե այդ հոգևոր ազդեցությունը, չարից եղած ազդեցությունը, համահունչ էր, ներդաշնակ է մեր ներքնաշխարհի հետ, սրանով ինքը դաշնակից ունի, կարելի ասել, մեր մեջ, և կարողանում է այն ցանկությունները բորբոքել, որ իր մեջ կա, որ ինքը կուզենար, որտեվ այդ ցանկությունները նաև մեր մարմնավոր մտքի ցանկություններն են, մեր մարմնավոր էության ցանկություններն են, այսինքն ինքը մարդը իր ներքնաշխարհով, այսպես առիթա տալիս, թույլա տալիս, որպիսի չարը կարողանա օգտագործելով դա իրեն վախերով առաջնորդել հենց, և մնացած ցանկություններով մարդկային մարմնավոր։ Այսպես ասում գիրքը ասում, բայց նոր կարդացինք մենք շարունակությունը, որ կարդում ենք, ասում է, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արեց Քրիստոսի հետ, շնորհքով ենք փրկված, նրա հետ մեզ հարուցեց, և նրա հետ երկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսը։ Եվ ցույց է տալիս Աստծո փրկությունը։ Աստված չնայեց մեր հանցավոր, մեղավոր կյանքին, այլ մեզ համար փրկություն բարձրացրեց, և այն էլ որպես մի նվեր, մեզանից չպահանջելով ոչ մի բան մեր կողմից, որ ներդրվեր, ամեն ինչ ինքը արեց իր որդով, մեզ կենդանացրեց, մեզ հարություն տվեց, և երկնավորներում հոգևոր էակ սարքեց, նստեցրեց Քրիստոս Հիսուսումը, կամ բանում կարդացինք նոր մի քիչ առաջ Եբրայցից թղթում նամակից առաջի գլխում, որ երկրորդ գլխում, որ ես կարդացի, հիշում եք, խոսքը այսպիսին էր, չէ, ասեց, արդ որովհետև մանկու կարյունի և մարմնի մասնակից եղան, ինքն է շատ նման կերպով մասնակից եղավ նրանց, որ իր մահով խափան է մահի իշխանություն ունեցողին սատանային, և ազատ են նրանց, որ մահի վախով իրենց բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնվել են։ Ահյո, Քրիստոս Հիսուսի, Աստծո որդու, մեզ հետ մեկանալու շնորհիվ, ասում եմ, մասնակից եղավ, մեզ հետ մեկանալով, մեղավոր մարդու հետ մեկանալով խաչը բարձրացավ, վերցնելով մեր մեղքի բոլոր պատասխանատվությունը իր վրա, և պահանջը բավարարեց մեր գործած մեղքերի, մեղքի վարսկ ինչներ, մահն է, և տվեց այդ մահը, իրականացավ դա, և իրականացավ այն պատիժը, որ մենք էինք մեզ էր հասնում, և այն մեղքը, և այն մահը, որի շնորհիվ սատանան կարողանում էր իշխել ու տիրապետել մարդու վրա, վախեր քցեր և վախով ծառայեցներ, այդ մեղքի մահվան զորությունը կոտրեց, ոչնչացրեց, իրեն հավատացող մարդկանց ազատեց դրանց իշխանությունից, նրա հարությունը վկայություն տվեց հետևյալ իրականությանը, որ հենց ինքը Տերը խոսաց, օրինակ Հովանես ավետարանի 11-րդ գլխում, 25-րդ խոսում Տերը խոսեց հետևյալ իրականության մասին, որ ես եմ հարությունը, ես եմ կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի կապրի, այսինքն մարդկությանը մի հատ ավետիք տվեց, հույս տվեց, կյանքի ապրելու հույս տվեց, հավիտյան ապրելու հույս տվեց, մարդը իր կյանքը կապել է շատ հանգամանքներից, վայ ես չլնի, վայ են չլնի, վայ են չլնի, Տեր ասեց, ես եմ կյանքը, ինձ հավատացողը իր կյանքը իմ հետ է կապում, իմ իր կյանքը ինձանից է, նրան հավատացողը, այո, ազատվում է այդ կապող միջոցներից, որ սատանան օգտագործում էր, ազատվում է այդ վախերից, որովհետև գիտի,
ինչպես Տեր ասես, թեև այս կյանքից հեռանա, թեև մեռնի, հավիտյան ապրելու է, Քրիստոս հետ, Աստծո հետ, Աստծո որոշած, սենց ասած իր բանում, երկնքի արքայությունում, հավիտենական կյանք կա, սա է ավետիքը, նաև վախեցած մարդկանց, այսպես ասեմ, մի վախեցիր, որովհետև կյանք ունես Քրիստոսով, եվ որտեղ որ, քանի որ մարդը, այսպես ասած, այս մահվան մեղքի դաշտից դուրս է գալիս, նրա իշխանությունից լծից ազատվում է Քրիստոսի խաչի գործով, նա կարող է չվախենալ։ Նրա վրա Սատանան իշխանություն չունի, որտեղ վախի լծակները այլևս ոչնչացած են։ Փառք Աստծո, փառք Քրիստոսին։ Եվ սա է պատճառը, որ շատ տեղերում Սուրբ Գրքում տեսնում ենք լուրջ իրավիճակներ, թեկուզ հայտնության գիրք Վերջի ժամանակներ իրոջ գալուստից առաջ իրավիճակ երկրի վրա, որ այդպիսի վիճակներ չեն եղել երկրի վրա, ծանր մեծ փորձություններ։ Եվ ասենց ասած մահվան վախա, սարսափա բռնելու մարդկանց, այդ փորձությունները հենց այդպիսին են Սատանան որ բերմա, որ նրանք հոժարվեն, համաձայնվեն իր կատարյալ իշխանությանը, իր կողմից դրված ասենց ասած մարդու կատարյալ իշխանությանը։ Բայց ովքեր հաղթեցին գազանին եւ դրանը գազան էր, գիտեք։ Հենց գազանը ցույց է տալիս նրա սարսափելի լինելը, որ նա մահ էր շնչում եւ իշ զորություն էլ մեծ ուներ մահվան մատնելու շատ-շատերին։ Բայց ասում եմ նրանք հաղթեցին ու մանները գրված են, չէ՞, գառան կյանքի գրքի մեջ։ Նրանք կարողացան չվախենալ այդ մահվան վախերից։ Նրանք կարողացան իրենց անձը չսիրել, ինչպես գրված է հայտնության 11-րդ գլխում, մինչև ուր, մինչև հիմա, զրկվել ամեն ինչից, անգամ ամենաթանկը, որ համարվում է, կյանքից, մահվան վճիռ կայացնել իրենց վրա։ Բայց էսի իրանցից չէ, էսի Աստծո տված շնորհքից է, էսի Աստծո ընդունած բարի լուրից է, ասա մարդկանց, որ չեն ընդունել Քրիստոսին, որ մի վախեցիր, չեն կարող, բայց այն մարդը, որ Քրիստոսը ընդունել, որ Քրիստոս իր անձնական օրինակով հաստատեց, մեռնում եմ հոժարակամ, տրվում եմ այդ մահվանը, եւ իշխանությունն եմ իմ կյանքս դնելու, եւ ինչ, իմ կյանքս վերցնելու, վեր առնելու, այդ իշխանությունը ունի, ահա մահվան վրա իշխողը, ահա նա, որ կարող է մահը սանձել, սաստել, արգիլել, քո կյանքում արգիլեր, որ այդ մահը այլևս դու չտեսնես, այլ հավիտյան ապրես, անանցանել, սենց ասած, անընդհատ, չկտրտվող, հավիտենական կյանքով ապրող էակ լինես, փառք Աստծո սրա համար։ Եվ բացի դրանից հետաքրքիր բան անում Տերը, այդ բնույթը, որ վախկոտ բնույթ էր, ասեցինք, եսակենտրոն, անձնակենտրոն, դողացող իր վրա, Տերը բնույթն է փոխում նաև, հետաքրքիր բան ասում, երկրորդ Տիմոթեոսին գրված երկրորդ նամակի մեջ Պողոս առաքյալը 1:7-ը կարդամ, ասում է, որովհետև Աստված չտվավ մեզ երկչոտության հոգի, այլ զորության և սերի և զգաստության։ Ասում է, Աստված այն հոգին, որ ձեզ տվեց, այստեղ նաև մեր մահը հենց էությունն է, նոր սիրտ, նոր էություն, ասում է, այդ հոգին վախկոտության հոգի չի, երկչոտության հոգի չի, Աստծո հոգին էլ, որ մեր վրա ներգործում է հենց այս ուղղությամբ, որ մենք վախի մեջ չգնանք, եւ ասում է, չտվեց երկչոտության հոգի, այլ ինչ հոգի, զորության, սերի և զգաստության, զորության, հենց, սենց ասած, դժվարություններից վախենալու պատճառը մարդու նաև էս է, վախի պատճառը շատ հաճախ, գալիս ասա, որ նա իրեն անկարող, անճար, տկար է տեսնում այդ դժվարությունների դեմ, ինքը գիտի, եթե դրանց դեմ դուրս եկա, պարտվելու է ինքը իրանով, էս իր մեջ վախ է բերում, Դավիթը խի հաղթեց Գողիաթին, իսկ բաները մնացած իսրայելցիները վախենում էին, որովհետև նա գիտեր, որ կհաղթի Գողիաթին, որովհետև իրեն հաղթանակ տվող ով է, Աստված է։
Ինքս զգաստություն ուներ, այսինքն սթափ էր մտածում, ճիշտ էր դատում, ճիշտ էր կշռադատում ու քննում իրավիճակը. Ինքը էս էր ասում, համեմատության մեջ ոչ թե իր մարդկային կարողություններ դնում, եթե հիշում եք. Չէր ասում, ես ինչ տեսակ զինվոր եմ, ինչ պատրաստությամբ ուժով, նա ինչպիսին. Այդպես անում էին մնացած իսրայելցիները, որ վախենում էին. Նա համեմատության մեջ դնում իրական զորությունը. Նա անթլպատ, ես թլպատված. Այսինքն գիտեք դա ինչ նշանակում. Նա Աստված չունեցող, Աստուն հակառակ, մերժած մարդ. Աստված իմ հետ. Ես թլպատված, այսինքն Աստծո այդ ուխտի մեջ, Աստված իմ հետ. Եվ դրա համար ասում էր, Աստված այսօր նրան կտա իմ ձեռքը, կենդանիների են, թռչունների կեր կդարձնի, ասում էր. Եվ այդպես էլ եղավ, չէ՞։ Այսինքն ինձ զգաստություն է, սթափություն է, ճիշտ կշռադատելը, իրավիճակը ճիշտ, ասենց ասած, քննելն ու հասկանալը։ Տեղ կասում է, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Այս հայտարարությունն է հռչակում Պողոս առաքյալը Ռոմեացի 8-ում։ Փառք ասուն, իրոք։ Եվ այս հոգին, որ մեզ տվել է, այդ հոգին է, զգաստ լինելու, Աստծուն տեսնելու, Աստծո մեկության մեջ բնակվելը տեսնելու։ Ամեն ժամանակ, ինչպես Դավիթն ասում, տիրոջ իմ աչումն եմ տեսնում, որ ինչ չսասանվեմ, չշարժվեմ իմ հաստատությունից։ Դա զորության, համարձակության հոգի է, մարդուն համարձակ է դարձնում, բայց ոչ թե անհիմն խեբան, ասենց ասած, ոգևորություն է ստեղծում, չէ, հիմնավոր, որովհետև Տերը քո հետ է, Աստված քո Տերն է, Քրիստոսը քո Տերն է։ Այսպես է բան, եւ տեսնում ենք, այստեղ խոսում է սիրո, զգաստության եւ զորության հոգի ասած, որ Տերը տալիս, այո։ Եվ այս պատճառով վերջի համարը կարդամ եւ աղոտ կանենք։ Մենք Հայտնության 1:17-18-ում, երբ որ Տերը ներկայանում է Հովանեսին, 17-ում ասում է, եւ երբ որ տեսա նրան, մեռածի պես ընկա նրա ոտների առաջին, եւ նա իր ձեռքը ինձ վրա դրավ եւ ասաց ինձ. Մի վախենար, ես եմ առաջինն ու վերջինը, եւ կենթանին, այսինքն ապրողը, հավիտյան ապրողը, կենթանին այդ նշանակ նկատն է. Եվ ես մեռած էի եւ ահա կենթանի եմ, հավիտյանս հավիտենից ամեն, եւ ունեմ դժողքի եւ մահի բանալիները, ամեն, փառք Աստծուն, տեսեք, չվախենաս, ասում է. Ես նա եմ, որ շնորհիվ իմ մեռնելու հարություն առնելուն, որ ասում է մեռած է եւ կենթանացա, իմ ձեռքնա դժողքի եւ մահի բանալիները, իմ ձեռքնա, եթե ես քո համար փակել եմ դժողքը, քո համար փակել եմ մահը, նա վերջ իշխանություն չունի քո վրա, դու կյանքի բաժնի մեջ ես, Քրիստոսի բաժնի մեջ ես, եւ մի վախեցի մահից, մի վախեցի դժողքից։ Այսպես է Տեր, այսինքն իշխանությունը Տիրոջնա, մահվան վրա իշխողը Տերնա։ Եվ մենք, որպես ավետիք սա ունենալով, պիտի համարձակ լինենք։ Եվ տեսնում ենք նաև այս բանը, այդ վախերի հետ կապված, այո, Աստված ազատում է Քրիստոսով, Քրիստոսին հավատացողը ունի այդ ազատությունը։ Նաև տեսնում ենք շատ հաճախ մարդիկ, որոնք, որ Աստված նաև տվել է իշխանություն, որպիսի Տիրոջ ծառաները այն զորություն ու բան իշխանություն ունենան, որ նաև քանդեն մարդկանց կյանքում այդ վախի ամրոցները, այսպես կարելի ասել, այդպես է։ Մարդիկ կան, որ բռնված են, ոնց որ ասած, սարսափած են, բայց շատ հաճախ, այո, նրանք, որ համաձայնվել են, որ Տեր իրանց կյանքում գա եւ իրանց համար աղոթքը արվեր իշխանությունով, նրանք ազատվել են դրանից, խաղաղություն են ստացել։ Եվ հիշեք, մեզ տված աստվածային բնության մեջ էլ վախի բնություն չի, որ դա վախն է, երկչոտի, խաղաղություն, սեր, չէ, ուրախություն, խաղաղություն, էսա, չէ, դրա պատուղները արդյունքը, կա տեղ վախ, չէ։ Եթե վախ կա, կարաս ասես խաղաղություն կա, դες բան չկա։ Եթե խաղաղություն կա, ուրեմն վախ չկա։ Այսինքն նկատի ունեմ հենց այդ մահվան վախից, էլի։ Աստծո վախը սուրբ է, մեզ պետք է միշտել։ Խոսքը մահվան վախից է։ Ուրեմն փառք տանք Տիրոջը, գոհանանք Աստծուց, եւ եթե վախեր ունենք, խնդրենք Տերը, որովհետեւ ինքն է բժիշկը, ինքն է փրկիչը, ինքն է ազատողը դրանից։ Ընդունենք Քրիստոսի լույսի իշխանությունը, խաղաղության իշխանությունը, եւ Տերը պիտի թագավորի մեր կյանքում, հենց թագավորի կյանքով։ Եթե Սատանան թագավորում մեր մահով,
մահ բերելով, ամենտեղ մահի պտուղ ստեղծելով, Աստված թակավորում է, Քրիստոսը թակավորում է կյանքի պտուղներով։ Դրա կյանքի պահանջվող, ասենց ասած, արդյուն կամ կյանքի պահանջվող մի բաղադրամաս, մաս հանդիսանում է մարդու ինչը խաղաղությունը։ Կարաս ասես, կյանք ունեմ, վայելում եմ, բայց խաղաղություն չունեմ, դες բան չկա։ Տեր օրհնի մեզ։